նախ ներկայանամ Սիմոնյան Մարտուն, ներքին գործերի նախարարության, հանրային հաղորդակցության եւ իրազեկման վարչության պետի տեղակալ, դեպքի վերաբերյալ կարճ հաղորդագրություն տամ, ուրեմն ժամը 16:02 րոպեին ճգնաժամային կառավարման ազգային կենտրոն 911 ծառայություն ահազանգ է ստացվել քաղաքացուց, որ Երևանի Սիլվա Կապուտիկյան փողոցում մեքենաներ են բախվել։ Ահազանգին արագ արձագանքել են հրշեջ փրկարարական ջոկատները, մասնավորապես դեպքի վայր են մեկնել նախ երկու, ապա հավելյալ եւս երկու մարտական հաշվարկ, համայնքային ոստիկանության Արաբկիրի բաժնի ծառայողները, պարեկային ծառայողները։ Տեղում իրականացված միջոցառումների արդյունքում պարզվել է հետեւյալը եւ վերը նշված տեղեկատվությունը հայտնում եմ նախնական տվյալներով։ Ձեր տեսադաշտում գտնվող ուրեմն բեռնատարը, բետոնախառնիչը, ուրեմն հետընթացով բախվել է գազատար խողովակին եւ սյանը, ինչի հետևանքով հրդեհ է բռնկվել, նաեւ հնչել է պայթյուն եւ հարեւանությամբ ուրեմն կայանված երկու Mercedes մակնիշի եւ BYD մակնիշի մեկ ավտոմեքենա հրդեհվել է։ Կայանված են եղել, վարորդները կամ այլ անձինք տարածքում չեն եղել։ Այդ ընթացքում բետոնախառնիչի վարորդին հաջողվել է մեքենայից դուրս գալ եւ մարմնական վնասվածքներ չստանալ։ Սա նախնական տվյալներով լրացուցիչ կհայտնվի։